Հրապարակը գրում է այսօր մեկնարկող ազգային ժողովի քարորիայի ամենաինտրիգային հարցը լուսավոր Հայաստանի առաջարկած նախագիծն է՝ ուժային կառույցների ղեկավարների նշանակման մասին, որը երկրորդ ընթերցում է անցնելու և հնարավորություն է տալու 25 տարին լրացած ցանկացած քաղաքացու, որը 4 տարի ապրել է Հայաստանում, դառնալ ԱԱՑ տնօրեն կամ ոստիկանապետ։ Օրինագծի ընդունումից հետո ուժային կառույցները, որոնք տևական ժամանակ ղեկավարում են ժամանակավոր պաշտոնակատարները, ղեկավար կունենան։ Ոստիկանապետի հավանական թեկնածուների թվում է Հունան Պողոսյանը։ Ազգային անվտանգության ծառայության դեպքում Ռուստամ Բադասյանի կողքին շրջանառվում է ԱԱՑ տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակաստման դեպարտամենտի պետ Միքայել Համբարձումյանի անունը, ում հետ վարչապետը ուղիղ է աշխատում։ Վերջինս, ի տարբերություն Արթուր Վանեցյանի, անխոնջ միջոցառումներ է ձեռնարկում իշխանությունների հակառակորդների նկատմամբ, գրում է թերթը։ Իրատեսը գրում է գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի գլխին սև ամպեր են կուտակվում։ Ժամանակին Փաշինյանին պարլամենտից տանելու գնացած բարոյականության իրավաբանության նորմերի վրայով վաղուց սալդո արած և դրա շնորհիվ նույն Նիկոլի ձեռքից 3 գեներալ-լեյտենանտի կոչման արժանացած գլխավոր դատախազը այս օրերին նոր խնդիրների առաջ կկանգնի Արթուր Սարգսյանի հաց բերողի գործի առնչությամբ։ Չնայած ինքը և իր մենեջերները ամեն ինչ արեցին, որ հանրության մեջ տարածվի վարկածը, թե արդարադատության այն ժամանակվան նախարար Արփինե Հովանիսյանն էր պատասխանատու հացբերողի մահվան համար, իրականում հացբերողը 2016 թվականի դեկտեմբերին ազատ էր արձակվել Եվրոպական դատարանում գործի քննության շրջանակներում նախարար Հովանիսյանի և Միեդում կառավարության ներկայացուցիչ Գևորգ Կոստանյանի ջանքերով, որից հետո Արթուր Սարգսյանը, չնայած ծանր հիվանդությանը, գլխավոր դատախազի ջանքերով կրկին ձերբակալվեց, իսկ 10 օր անց մահացավ։ 168 ժամը ներկայացնում է հետքի կատարած հետաքննությունը, ըստ որի Նիկոլ Փաշինյանի գաղտնի որոշմամբ բարձրացվել են նախարարների ու փոխնախարարների աշխատավարձերը։ Նախարարների աշխատավարձերը կրկնապատկվել են հասնելով 1.5 միլիոն դրամի, իսկ փոխնախարարներինը 562.160 դրամից դարձել են 1.060.000 դրամ։ Որքան է կազմում այս որոշման արդյունքում պետական բյուջեի հավելյալ ծախսը, ըստ թերթի չի հրապարակվում։ 168 ժամը խնդիր է համարում կառավարության գործելաոճը և հիշեցնում Փաշինյանի հայտարարությունները, թե հեղափոխական այս հրապարակը ժողովրդական իշխանության բարձրագույն մարմին է և նա պիտի կառավարությանը լիազորի իրականացնել այս կամ այն գործողությունը։ Փաշինյանի որոշման գաղտնիությունը թերևս պայմանավորված է մեկ այլ արատով, որով տարապում է գործող իշխանությունը՝ պոպուլիզմ։ Նիկոլ Փաշինյանը ցույց է տալիս, որ համարձակություն չունի ոչ պոպուլյար որոշումներ կայացնելու հարցում։ Նա այնքան է կախված հանրային կարծիքից, որ իր վարկանիշը պահպանելու համար դիմում է նաև օրինախախտումների։ Արձանագրում է թերթն ու շեշտում, որ պետական պաշտոն զբաղեցնող անձանց աշխատավարձի չափը սահմանվում է օրենքով և հենց օրենքով էլ պետք է փոփոխվի։ Բայց Նիկոլ Փաշինյանը այս որոշումը գաղտնի է պահել քաջ գիտակցելով, որ հասարակությունը բացասաբար է ընդունելու այն, հատկապես երբ թվով 38,000 մանկավարժների աշխատավարձը ընդամենը 10%-ով է բարձրացել, իսկ նախարարներինը կրկնակի արձանագրում է թերթը։ Հակամարտությունների զսպման համար կողմերը ձգտում են ուժային հավասարակշռություն պահպանել, որ կողմերից մեկը մյուսի հանդեպ մեծ առավելություն չունենա։ 168 ժամին ասել է եվրոպացի ռազմական փորձագետ Թրեյսի Ջերմանը, անդրադառնալով 2020 թվականին նախատեսվող ռազմական բյուջեում ներառված պաշտպանության նախարարության ծախսերին։ Թերթը նշում է, որ 2020 թվականի պետբյուջեում ռազմական պաշտպանության ծախսերը աճել են ընդամենը 0.8%-ով, սակայն մեր ռազմական բյուջեն ընդհանուր առմամբ ավելի քան 3 անգամ պակաս է լինելու, քան Ադրբեջանինը։ Թրեյսի Ջերմանը ասել է, պետք է հասկանալ, թե ինչ տրամաբանությամբ են առաջնորդվում Հայաստանի իշխանությունները, ինչու չեն ավելացնում ծախսերը, պահպանելով հավասարակշռությունը Ադրբեջանի հետ ռազմական բյուջեի միջև, և ինչ առաջնահերթություններ են սահմանել։ Հավասարակշռությունը ստատուս քվոյի պահպանման երաշխիքներից մեկն է։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը հնարավոր է եղել զսպել հենց հավասարակշռության շնորհիվ, թերթին ասել է եվրոպացի փորձագետը։
Հրապարակը գրում է իշխանություններն առանձնապես շատ մեծ հույսեր չեն կապում Արման Բաբաջանյանի օրինագծի հետ, քանի որ դա կարող է հետևանքներ ունենալ մի քանի նախարարների, Արարատ Միրզոյանի, անգամ Նիկոլ Փաշինյանի նույնական կարգավիճակի հետ կապված։ Էլ չասենք, որ այդ դեպքում մեղքը ոչ թե Հրաչ Թովմասյանինն է, այլ առաջին հերթին Արա Բաբլոյանինը, որը նոր իշխանությունների համար նույնպես անձեռն մխելի է, ոչ միայն այն պատճառով, որ եղել է Տեր Պետրոսյանի առողջապահության նախարարը, այլև որ հիմա Արսեն Թորոսյանի ոչ ֆորմալ խորհրդականն է։ Բանը չի հասնի դրան, փորձ է արվելու Հրաչ Թովմասյանի հրաժարականի միջոցով հարց լուծել, թերթին ասել է իմ քայլական աղբյուրը։ Հնարավոր է այնուամենայնիվ Հրաչ Թովմասյանի նյարդերը տեղի տան և նա հրաժարական տա։ Այս բաստիոնը կանգուն է մնալու, թերթին ասել է սահմանադրական դատարանի աղբյուրը և ավելացրել, որ որոշ ժամանակ առաջ Հրաչ Թովմասյանը կանչել է ՍԴ անդամներին և ասել, երբ ձեզնից հինգը ցանկացած պահի կմտնեն ինձ մոտ ու կասեն, որ ես չեմ բավարարում սահմանադրական դատարանի պահանջներին, ինձնից դժգոհ են, այդ ժամանակ ես հրաժարական կտամ։ Գիտեք, շախմատում այսպիսի բան չի եղել, մենք միշտ միասնական ենք եղել, տարաձայնություններ եղել են, բայց մենք հարցերը լուծել ենք միասնական ձևով։ Շատ վատ միտումներ եմ տեսնում այստեղ, ուզում են շախմատը քաղաքականացնել, ուզում են այնպես անել, որ շախմատիստներին էլ բաժանեն տարբեր մասերի, ուզում են այստեղ էլ մարդկանց տարանջատել սև ու սպիտակի։ 168 ժամին ասել է օլիմպիական երկակի չեմպիոն Հայաստանի պատանեկան հավաքականի ավակ մարզիչ Երևանի շախմատի ֆեդերացիայի նախագահության անդամ Արտաշես Մինասյանը, խոսելով Երևանի շախմատի ֆեդերացիայում տեղի ունեցած արտահերտ ընտրությունների ու նորանշանակ նախագահի մասին։ Երևանի շախմատի ֆեդերացիայի նոր նախագահ է ընտրվել ազգային ժողովի գիտության, կրթության, մշակույթի, սպորտի, երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը։ Նա այս պաշտոնում փոխարինել է նախկին նախագահ Տարոն Մարգարյանին, ում պաշտոնավարումը ավարտվելու էր 2020 թվականին, բայց հանկարծ որոշվել է հոկտեմբերի 17-ին անցկացնել նախագահի արտահերտ ընտրություններ շտապողական ու գաղտնի գործողություններով, նշում է թերթը։